կառույցները։ Սիրելի երկվորյակներ, ձեր 11-րդ տանն է, Սատուրնը արդեն իսկ տեղափոխվել 5-րդ տուն աղեղնավորների համար, 11-րդ տունը համախոհներ, գաղափարակիցներ, ապագա պլաններ, ընկերներ, այդ գիտական շրջանակներն են, ակտիվություն համացանցում, սոցկայքերում, տեղեկատվական դաշտում, այդտեղ կարող եք նոր բարեգործական ծրագրեր մեկնարկել, այդ ամենը կարող եք հանրայնացնել, որպեսզի հանրությունը համացանցի, ինտերնետի միջոցով օգնի ձեզ հասնել հաջողություններ, դուք կարող եք հասնել, սիրելի երկվորյակներ, հաջողությունների ձեր ընկերների, համախոհների հետ միասին նոր ծրագրեր, նախագծեր կարող եք ձեռնարկել եւ այդ ամենը հաջողությամբ կարող է պսակվել։ Այն երկվորյակները, որոնք կապ ունեն նաեւ կինոյի հետ, Նեպտունը դա կինեմատոգրաֆիան է, լուսանկարչությունն է, այդ ամենը ուղղակի ձեր կյանք նոր փոփոխություններ կբերի, ձեզ կարող են դերեր տալ, այս աղեղնավորներին ավելի մեծ դերեր կարող են տալ, որոնք կապված են բեմի հետ, որովհետև 5-րդ տունն է աղեղնավորների մոտ, անսպասելի կարող են սպասել իրենց երեխային, երազանքի երեխային, նա կարող է լինել նաև տղա, քանի որ Խոյի կենդանակերպն է, նո այդ աղեղնավորները այնպիսի զբաղմունք պետք է ունենա, որը կապված կլինի Նեպտունի ոլորտների հետ։ Նեպտունը դա ինչն է, արվեստն է, դա հոգեբանությունն է, դա ծովն է, այն ամեն ինչ կապված է Նեպտունի ոլորտների հետ։ Ձեր երեխան ուղղակի այսպես անսպասելի վերին ուժեր ուղղակի կարող են ձեզ պարգևել երեխա։ Ակտիվ շփումներ, նոր բիզնես, որը կարող է ձեր երեխայի նման կարող եք մեծացնել, նրան սիրել, գուրգուրել, որը հետագայում ձեզ հաջողություններ կբերի։ Սիրելի խեցգետիններ, ձեր 10-րդ տունն է, Սատուրնը արդեն մինչ սեպտեմբերի 1 այնտեղ է գտնվելու եւ այծաջուրների համար 4-րդ տանն է, Նեպտունի հետ է միասին նրանք, դա ծնողական առանցքն է, 10-րդ տունը հիմնականում հոր կերպարն է, 4-րդ տունը մոր կերպարն է, տարբեր աստղաբանական դպրոցներում տարբեր մոտեցումներ կան։ Ինչևէ, շատ կարևոր է լինելու այս ժամանակահատվածը, եթե խեցգետիններն են, ապա նրանց սոցիալական դիրքի փոփոխություն կարող է լինել, այդ փոփոխությունը կարող է մեծ հաջողություններ բերել, եթե դուք իրոք աշխատել եք, եթե այդ Սատուրնը 10-րդ տանը նա սիմվոլիկ իր տանն է գտնվելու, եթե բազմաչարչար տարիների փորձ ունեք, ապա ձեր երազանքը կարող է կատարվել եւ պաշտոնի բարձրացում կարող է լինել։ Նրանք, ովքեր խաբեությամբ են զբաղվել, կա հնարավոր է, որ հանրային պարսավանքի ենթարկվեն, ուղղակի Նեպտունը գաղտնիքներ կարող են